Բարևձեզ։ Ուրեմն մենք գիտենք, որ երբ որ մենք գրում ենք JavaScript եւ աշխատացնում ենք նրան browser-ի մեջ, եւ այնտեղ ինչ որ բան սխալ է աշխատում, այսինքն լոգիկայի սխալ է, մենք այդ սխալը կարող ենք գտնենք debugger օգտագործելով։ Debugger-ը դա հիշացնեմ մի հատ գործիք է, որ հնարավորություն է տալիս կոդով քայլ առ քայլ անցնել եւ ուսումնասիրել ամեն փոփոխականը, հասկանալ ոնց են նրանք փոխվում եւ այլն, եւ այդպես քրքրել եւ հասկանալ խնդիրը եւ իհարկե դրանից հետո նրան լուծել։ Browser-ում մենք ընդհանրապես գրում ենք debugger խոսքը մեր կոդի մեջ, եւ երբ որ Chrome Dev Tools-ը օրինակ բաց է լինում, եւ մեր կոդը աշխատելուց հասնում է այդ debugger խոսքին, նա stop է տալիս։ Եվ մեզ հնարավորություն է տալիս քայլ առ քայլ անցնել, ֆունկցիաների մեջ մտնել, քայլ առ քայլ իրանց լոգիկայով անցնել եւ այլն եւ այլն։ Okay, այդ հասկացանք, բայց ինչպես կարելի է debug անել Node.js ծրագիրները։ Ինչ debugger-ներ կան։ Իրականում տարբեր գործիքներ կան, որ մեր հնարավորություն են տալիս debug անել Node.js-ը, բայց այսօր ես կխոսեմ Visual Studio Code-ի մասին։ Հենց որ եկեք տեսնենք ինչպես։ Ուրեմն նախ եւ առաջ եկեք ուրեմն բացենք մեր terminal-ը եւ անենք npm init-y, որպեսզի ստեղծի մեր package.json-ը։ Այնտեղ մենք կնշենք, որ ուզում ենք օգտագործենք type module, որպեսզի օգտագործենք ES6-ի module-ները։ Եվ եկեք ստեղծենք մեր ծրագիրը, որը անունը թող լինի index.js, եւ իր մեջ եկեք ասենք տնենք sense me code։ Այսքան էլ շատ պարզ է, ընդհանրապես օգտագործելով HTTP module-ը, որը Node.js-ի հետ է գալիս, մենք ստեղծում ենք մի հատ շատ պարզ server, որը ինչ որ math-ը է անում եւ վերադասում է այդ արդյունքը։ Ոչ մի հետաքրքիր բան չկա ստեղ, սա զուտ օրինակ է։ Հիմա ես կոդը ես կարող եմ աշխատացնել, ընդհանրապես console-ով գրելով node եւ իր ֆայլի անունը իհարկե index.js։ Հիմա ինքը աշխատում է, այսինքն browser-ում եթե ես գնամ հիմա այդ 3001 port-ին, խնդրակը կգնա եւ կստանա այս պատասխանը, որը այդ bin այս ամեն ինչի ոնց որ AES մասն է, որը տալիս է 6, չէ՞։ Ասենք թե մենք էլ տեսնում ենք սա եւ ասում ենք մի ոպե, 6 չպետք է լինի, այլ պետք է լինի ուրիշ թիվ, այսինքն ստեղ ինչ որ սխալ բան է կատարվում, վայ վայ վույ վույ։ Ինչպես կարող ենք այդ խնդիրը լուծենք, ինչպես կարող ենք գտնենք։ Դե նախ եւ առաջ իհարկե կարող ենք ուղղակի փորձենք կոդը ցենց նայելով լուծենք, բայց ավելի հեշտ է օգտագործելով debugger։ Հենց որ եկեք այդպես է անենք, ուրեմն անջատում ենք մեր server-ը եւ գալիս ենք ստեղ run and debug։ Եվ ստեղ կա create a launch json։ Տեսնում եք, դա click ենք անում եւ ստեղ մենք select ենք անում node.js, որտեղ մենք node.js ենք debug անելու։ Եմ բացում ենք եւ ինքը ստեղծում է մի հատ sense file launch.json, որը միակ ամենամասը, որ ես բայն մեզ ընդդաշումա, դա այս մասն է։ Այսինքն սա այն ծրագիրն է, որ նա կաշխատացնի։ Եթե դուք index.js չեք կոչել ձեր ֆայլը, օրինակ ստեղ ինչպես տեսնում եք, ես կոչեցի index.js, չէ՞, այս ֆայլը, բայց ասենք թե կոչեցի server.js կամ app.js։ Այդ ժամանակ, ուրա launch.js, հեսա, այդ ժամանակ AES անունը կփոխեք։ Այդքանը պարզ է։ Okay, հիմա որ դա ունենք, ուրեմն վերադասում ենք ստեղ եւ կարող ենք ուրեմն աշխատացնենք մեր ծրագիրը debugger-ով, debugging-ի միջավայրում, հա, այս կոճակը սեղմում ենք եւ նա աշխատացնում է, այսինքն ինքը չի անում, ինքը տակից աշխատացնում է node-ը, որը աշխատացնում է մեր index.js ֆայլը։ Հիմա եկեք վերադառնանք մեր միոպե շարժը մի հատ։ Եկեք վերադառնանք մեր index.js ֆայլին։ Okay, հիմա պետք է ասենք որտեղ ենք ուզում, որ մեր կոդը կանգնի, stop տա։ Browser-ի մեջ մենք գրում ենք debugger, եւ ինքը հենց debugger խոսքը տեսնում է, stop է տալիս, չէ՞։ Բայց այստեղ մի քիչ ուրիշ ձևով է արվում, ստեղ մենք կողքից տեսնում ենք, այս sense կոճ, sense կարմիր, sense կետ առաջացել։ Այդտեղ որ click անեմ, ուպ, տեսակ, առաջացավ մի հատ sense կարմիր կետ։ Այդ կարմիր կետը դա, այսպես ասած, break point-ն է, դա այն տեղն է, որտեղ որ ինքը stop կտա, okay, այսա։ Այս ինչ է ստացվում, որ հիմա եթե ես խնդրանք ուղարկեմ, այսինքն refresh down, ուպ, տեսնում եք, ինքը stop տվեց ստեղ։ Եվ հիմա ես այս կոճակները, որ հիմա կարող եմ շարժեմ օգտագործելով, օրինակ սա կոչվում է step, որ նշանակում է անցի հաջորդ քայլին։ Անցանք հաջորդ քայլին, եւ ինչպես տեսնում եք, ստեղ տեսնում ենք, որ i-ի մեջ կա 8, սա է անունի 8, հետո կարող ենք շարունակենք, b-ի արժեքը, c-ի արժեքը, այսինքն b-ն տեսնում ենք, որ ունի 6, c-ն տեսնում ենք, որ ունի 56, եւ հետո ասում ենք, okay, այստեղ տեսնում ենք, որ բանը bin ենք մենք տպում հետ ուղարկում client-ին, բայց վայ քո, մենք իրականում ուզում ենք sin ուղարկենք, ոչ թե պետք լիներ 6, այլ պետք լիներ մի հատ ուրիշ թիվ։ Տեսանք խնդիրը եւ այդպես մենք կարող ենք լուծենք։ Այսինքն ստեղ const-ը լիներ b, մենք փոխենք դարձնենք c։ Բայց խնդիրը նրանում է, որ server-ը restart չի արվել։
Հենց որ իրականում եթե շարնակենք, մենք կստանանք հին արժեքը, այսինքն այս կոդի փոփոխությունը, ոնց որ server չի ընդունի։ Հենց որ մենք կարող ենք այս կոճակը սխմենք, որը ոնց որ restart կանի մեր ծրագիրը, այսինքն ոնց որ կանջատի եւ կմիացնի, ոնց որ իրան սխմում ենք, ինքը անջատեց միացրեց, հիմա եթե մենք նորից իրան թարմացնենք, ելի իհարկե debugger-ի մեջ մտանք, եկեք debugger այս breakpoint-ը միջադրած, եթե մի հատ էլ սխմեք իր վրա, ինքը կանհետանա։ Այսինքն հիմա մենք այս կոճակը, այս նշանակումը play, նշանակումը նվագի, այսինքն ուղակի շարնակի, ոնց որ տորմոզը թող, այսպես ասած, տորմոզը թողում ենք եւ ինքը աշխատում է եւ ստեղ մենք ստանում ենք 56, այլ ոչ թե 6, այսինքն մենք ուրա մեր խնդիրը լուծեցինք։ Հիմա ամեն անգամ մենք ինչ որ բան շտկենք, երբ որ debugging-ի մեջ ենք, մենք պետք է այս կոճակը սխմենք եւ անգամ չմոռանանք։ Եվ եթե մոռանանք, հին կոդը կաշխատի եւ տենց կշփոթվենք։ Netsway ես առաջարկում եմ, որ մենք օգտագործենք NodeMon, որպեսզի այդ խնդիրը չլինի։ Բայց ինչպես կարելի է ասել ուրեմն մեր debugging գործիքին, որ ինքը օգտագործի NodeMon, այլ ոչ թե սովորական Node։ Ուրեմն եկեք անջատենք մեր debugger-ը եւ նախ եւ առաջ հիշենք կամ վերհիշենք, թե ինչպես ենք օգտագործում NodeMon-ը առանց debugger-ի։ Դե ուրեմն մենք մտնում ենք package.json-ի մեջ եւ ստեղծում ենք մի հատ նոր script, այս script-ը մեզ պետք չի, եկեք dev-ը կոչենք այդ script-ի անունը եւ ասում ենք, որ ուրեմն ուզում ենք այդ script-ը աշխատացնի NodeMon ծրագիրը։ Եթե ուզում ենք environment variable-ներ load անել, կարող ենք անենք այսպես require.env/config.env-ն եւս մի հատ ուրիշ module-ը, որ պետք է քաշենք, եւ մեր ուրեմն ծրագիրը, որ ուզում ենք աշխատացնենք, index.js։ Սենց մի բան։ Հիմա ուրեմն մեզ պետք է իհարկե քաշել NodeMon-ը եւ .env-ը, նաեւ որ կանենք npm install NodeMon եւ .env save dev, ինչ որ sense մի բան։ Հիմա ինքը ուրեմն ստեղծում է node modules papkan, քաշում է իրենց եւ գցում է իր մեջ։ Okay, հիմա ես կարելի է օգտագործել, այսինքն հիմա կարող ենք անենք npm մի ռոպե, միջով դա եկեք մի հատ env ստեղծենք .env .env մեջը դնենք port port, ասենք թե 3000, հետո ստեղ գալ եւ օգտագործել այդ env-ն, նենց որ process.env.port։ Հիմա մենք կարող ենք անենք npm run dev։ Եվ եթե իրեն աշխատացնենք, ստեղ 3001-ը այլևս չի աշխատի, որտեղ port-ը փոխեցինք դեպի 3000, 3000-ում աշխատում է, ստանում ենք 50։ Ամեն ինչ լավ է, չէ՞։ Okay, ուրեմն գիտենք ինչպես դա անենք, բայց ինչպես ասենք ուրեմն debugger-ին, որ նա օգտագործի այս տիպի կոդ, այսինքն NodeMon եւ .env եւ այլն, այլ ոչ թե սովորական Node-ին։ Ուրեմն նայեք ինչ ենք անում։ Բացում ենք մեր launch.json-ը, եկեք ինչ մեծացնեմ, որ բաց լինի, ահա։ Եվ ստեղ ուրեմն ավելացնում ենք եւս երկու արժեքներ։ Runtime executable, որը ոնց որ debugger-ին ասում է, որ օգտագործիր NodeMon-ին, okay? Այս սա հղում է դեպի NodeMon-ի ոնց որ ծրագիրը։ Եվ runtime args, այսինքն այն ավելորդ ինֆորմացիան, որ ինքը տալիս է այդ process-ին, երբ որ նոր սկսում է, որը այս պարագայում մենք փոխանցում ենք, որ ուզում ենք օգտագործենք .env module-ը, որպեսզի .env file-ը load անի եւ այդ ինֆորմացիան ավելացնի environment variable-ների մեջ, չէ՞։ Այսինքն, եթե մենք ընդհանրապես ունենք այս երկու արժեքները, մենք կարող ենք ուրեմն աշխատացնենք մեր debugger-ը։ Եվ ինչպես տեսնում եք, ինքը տակից աշխատացնում է ուրեմն NodeMon-ը, փոխանցում է require.env եւ այլն, եւ հետո աշխատացնում է index.js-ը, հա, տակից, այսինքն անում է ինչ որ մենք ուզում ենք։ Okay, ուրեմն այսինքն մեր ծրագիրը հիմա աշխատում է եւ աշխատում է միջալոց 3000 port-ի վրա, որը ճիշտ port-ն է, չէ՞։ Հիմա այսինքն եթե ես ստեղ ինչ որ արժեք փոխեմ, ինչպես մի ոպե, ահա, ինչպես տեսնում եք, այդ արժեքը ստեղ փոխվեց, չէ՞։ Առանց ինչ որ ստեղ ոչ մի refresh կոճակ չեմ սխտել։ Եվ իհարկե մենք կարող ենք debug անենք, այսինքն breakpoint-ը ավելացնենք, եւ եթե ուրեմն կոդը գա հասնի այդ մեր breakpoint-ին, ինքը stop կտա եւ այդտեղից մենք կարող ենք հայլ արքայլ անցնենք եւ տեսնենք փոփոխականների արժեքն է, թե ուսումնասիրենք լոգիկան եւ մեր խնդիրները լուծենք։ Debugger-ները ընդհանրապես շատ կարեւոր են եւ շատ օգտակար են, որպեսզի օրինակ եթե ինչ-որ կոդ եք գրել ու ասում եք չեմ հասկանում ինչի է սենց աշխատում, այլ չեմ հասկանում ինչի է սենց աշխատումի լուծումը, debugger-ն է, որովհետև քայլ առ քայլ անցնելով պարզ կլինի ինքը ինչպես է աշխատում եւ արդեն սխալները արդեն ակնհայտ կլինեն, կարող եք հետո մտնել եւ նրան շտկել։ Այդքան բան, հույսով եմ այսքանը պարզ էր, մենք շուտով կհանդիպենք։